Իրավական շաբաթ։ Ինչ խնդիրներ կան դատական համակարգում եւ ինչպես դրանք լուծել։ Մի շարք նորամուծություններ կլինեն դատական նոր օրենսգրքի նախագծի շրջանակներում։ Ինչ է սպասվում։ Արդյունաբերության ապահովման տեսանկյունից առաջնային խնդիրներ են դատաքննությունների ողջամիտ ժամկետների ապահովումը եւ միասնական պրակտիկայի արկայությունը։ Այս խնդիրների մասին մշտապես խոսում են ինչպես օրենսդիրը, այնպես էլ փաստաբանները, ինչ լուծումներ են նրանք առաջարկում։ Թեմային անդրադարձել է Գևորգ Թոսունյանը։ Գործի նախաքննության նախապատրաստությունը եւ բուն դատաքննությունը պետք է իրականացվի ողջամիտ ժամկետներում, ասվում է դատական օրենսգրքում։ Գնահատողական այս կատեգորիան շատ հաճախ հանգեցնում է մարդկանց իրավունքների խախտմանը։ Օրինակ Հակոբյանների եւ Իրանի դեսպանատան վեճն արդեն 25 տարի շարունակվում է։ Փաստաբան Արփինե Եղիկյանի պրակտիկայում բարեբախտաբար նման դեպք չի գրանցվել, սակայն նա հիշատակում է 2 տարուց ավելի տևող դատաքննության մասին, որը նույնպես ողջամիտ ժամկետի խախտում է։ Փոքր գումարի բռնագանձման մասին էր խոսքը։ Եվ դատարանի կողմից ծանուցումներ պատշաճ չապահովելու պատճառով դա առաջին նախնական դատական նիստը եղել է օրեր առաջ, այն դեպքում, երբ հայցադիմումը դատարանին եմ ներկայացրել 2015 թվականի հունիս ամսին։ Ինչու է այսպես, փաստաբան Դավիթ Վարդանյանը երկու գործոն է առանձնացնում՝ սուբյեկտիվ, որը կապված է դատարանի գործունեության հետ, եւ օբյեկտիվ, դատարանների ծանրաբեռնվածությունը։ Դատարաններն օրենսդրությունը սրբագրելու գործառույթ ունեն, փաստաբանը վստահ է, ողջամիտ ժամկետների պահպանումը հնարավորություն է տալիս վերականգնել արդարադատությունը սեղմ ժամկետներում։ Ըստ նրա, հանրությունը միայն կշահի, եթե դատարանները հարցը լուծեն ոչ թե 1 տարում, այլ 1 ամսում։ Այսինքն, 1 տարվա ընթացքում 12 ամիս 12 անգամ օրենսդիրը հնարավորություն կունենա այդ խնդիրները բացահայտի ավելի արագ եւ լուծում տա։ Այսինքն 12 անգամ իհարկե կոպիտ հաշվարկով հասարակության իրավագիտակցության եւ օրենսդիր մարմնի արդյունավետությունը 12 անգամ տարվա ընթացքում արագանում է։ Իսկ ցանկացած ոլորտ ներկայումս ըստեղության կարգավորում է օրենքով ցանկացած ոլորտ, որը որ առնչվում է պետության այդ հատկապես։ Ոչ պակաս կարևոր է միասնական դատական պրակտիկայի ապահովումը։ Արփինե Եղիկյանը նշում է, որ միշտ չէ, որ դատարանեն առաջնորդվում են ձևավորված միասնական պրակտիկայով, ինչն էլ հանգեցնում է մի շարք խնդիրների, այդ թվում փաստաբանների աշխատանքն է դժվարանում։ Երբ անձը դիմում է իրավական օգնության եւ փորձում է հասկանալ, թե ինչ արդյունք կլինի կոնկրետ իր գործով, այդ դեպքում փաստաբանը նույնիսկ իմանալով իրավական ակտերը, թե իրավական ակտերին համապատասխան այդ հարցը ինչ լուծում կարող է ստանալ, չի կարող հույս դնել եւ ասել կա նաեւ միասնական դատական պրակտիկա, որ այս հարցը իրապես լուծվում է այսինչ եղանակով եւ ունենանք հետեւյալ արդյունքը։ Անկախ նրանից, թե դատարանեն ինչ պրակտիկայով են առաջնորդվում, մշտապես լինում են իրավիճակները եւ անհրաժեշտ է դուրս գալ վեճի շրջանակներից։ Այդուհանդերձ փաստաբան Դավիթ Վարդանյանը հիշեցնում է, որ ըստ եվրոպական դատարանի բոլոր դատարանները հանդես են գալիս պետության անունից, ինչը նշանակում է, որ ատյանները պետք է ապահովեն օրենսդրության միատեսակ կիրառությունը։ Դրա լավագույն լուծումներից մեկը ոչ թե կոնկրետ գործի քննության ընթացքում այդ հարցի լուծումն է, այլ օրինակ իրավական ակտերի մասին օրենքը տալիս է, որ դատարանների նախագահները խորհուրդը կարող է ղեկավար պարզաբանող մեկնաբանություններ տան, որոնք որ պարտադիր են ըստ էության դատական ատյանների համար։ Այսինքն դատարանների նախագահները խորհրդի վրա դրված եղել լիազորություն, որ ինքը դատական պրակտիկայի ուսումնասիրության արդյունքում վերանի խնդիրները ոչ թե կոնկրետ գործի շրջանակներում, այլ բազմաթիվ գործերի շրջանակներում, եւ ըստ այդմ տա մեկնաբանություններ վիճելի հարցերով, և դրանք հրապարակվեն բնականաբար պաշտոնական տեղեկագրում և պարտադիր դառնան դատարանների համար իրավակ իրար պրակտիկա։ Դա կլիներ բավականին հաջողված լուծում։ Արդարադատության նախարարությունը այս խնդրի լուծումը տեսնում է վճռաբեկ դատարանի լիազորությունների շրջանակների ընդլայնմամբ։ Նախատեսվում է, որ վերադասատյանը ակտերն օրենքով սահմանված լիազորությունների շրջանակներում վերանայելու միջոցով ապահովելու է օրենքների և այլ նորմատիվ իրավական ակտերի միատեսակ կիրառությունը։ Ըստ կառավարության, վճռաբեկ դատարանի գործող երկու պալատների փոխարեն կլինեն 3-ը՝ քրեական, քաղաքացիական և վարչական պալատներ։ Սահմանվել են առաջին ատյանի և վերաքնիչ դատարանի նախագահի, վճռաբեկ դատարանի նախագահի և նույն դատարանի պալատի նախագահի լիազորությունների հիմնական շրջանակը։
Սահմանադրական փոփոխությունների արդյունքում էապես փոխվեց դատավորների կարգավիճակը, դատավորների թեկնածուն էին ներկայացվող պահանջները, դատավորների ընտրության և նշանակման կարգը և Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանի կարգավիճակը։ Դատարանների և դատավորների անկախությունը երաշխավորելու նպատակով սահմանադրական մակարդակով ամրագրվեցին բարձրագույն դատական խորհրդի կազմը, կազմավորման կարգը և լիազորությունները։ Թեմային ռեպորտաժում անդրադարձել է Ալիսա Չիլինգարյանը։ Արդյունավետ դատավարության համար առաջնային և հիմնական նախադրել է դատարանների և դատավորների անկախությունը, այդ իսկ պատճառով նոր իրավական ակտի ընդունման անհրաժեշտություն կար։ Նախագծի վրա աշխատել են ոչ միայն արդարադատության նախարարության կողմից ձևավորված աշխատանքային խումբը, այլև տարբեր գերատեսչությունների ներկայացուցիչներ, մասնավորապես դատական իշխանությունից, ինչպես նաև իրավաբան գիտնականներ։ Օրենսդրության զարգացման և իրավական հետազոտությունների կենտրոն հիմնադրամի տնօրեն Տիգրան Մարկոսյանն անդրադարձավ դրանցից էական կամ հատուկ կարևորություն ունեցող մի մասի։ Բարձրագույն դատական խորհրդին։ Բարձրագույն դատական խորհուրդը որպես սահմանադրական մարմին առաջին անգամ է նախատեսվում մեր իրավակարգում կամ մեր օրենսդրության շրջանակներում, դրա հիմունքները դրվեցին կրկին սահմանադրության շրջանակներում, իսկ հետագա իրացումը մասնարպես դրա կազմավորման և գործունեության մանրամասները սահմանվել են կամ սահմանվել են դատական օրենսգրքի շրջանակներում։ Ինչով է կարևորվում այս մարմնի գոյությունը, նա կոչված է երաշխավորելու դատարանների և դատավորների անկախությունը թե ներքին ազդեցություններից, թե արտաքին ազդեցություններից, և բնականաբար այս անկախության երաշխավորման համար տվյալ մարմինը ևս իր հերթին պետք է լինի անկախ։ Նշենք, որ բարձրագույն դատական խորհուրդը համաձայն սահմանադրության կազմված է 10 անդամներից, որից 5-ը դատական իշխանության անդամներն են, այսինքն դատավորները, իսկ մյուս 5 անդամները իրավաբան գիտնականներն են կամ այլ հեղինակավոր իրավաբաններ։ Համաձայն համար նշենք, որ փաստորեն այս հավասարակշռությունը տարբերություն գործող արդարության խորհրդի հավասարություն է ստեղծում և փաստորեն որոշումների կայացման հարցում բնականաբար երկու կողմերի դերակատարումն է էականորեն դրսևորում է պահանջում։ Ինչ վերաբերում է դատարանների անկախության հարցին, փաստաբան Արսեն Մկրտչյանը նշում է, որ այս հարցի շուրջ յուրաքանչյուր իրավագետ իր տեսությունն ու առաջարկներն ունի, ինչի մասին կարող է մի քանի ժամ անդադար խոսել, ընդգծելով, որ դատարանները անկախ չեն։ Իդեալական կարգավիճակը կլիներեն, որ հասարակությունը, հարությունը հասած լիներեն վիճակին, որ դատարանները, դատավորները ոչ թե նշանակվեին, այլ ընտրվեին, բայց կարծում եմ դեռևս մենք ժամանակ ունենք դրան հասնելու, առայժմ ներկայիս պայմաններում դեռ վաղ է դրա մասին խոսալ։ Ամեն դեպքում այս առումով էլ նախագծում կա բավականին լուրջ փոփոխություն, որով որ սահմանվել է բարձրագույն դատական խորհուրդը և այս խորհրդի լիազորությունները էականորեն տարբերվում են ներկայիս գործող արդարադատության խորհրդի, նախ և առաջ որոշումները կայացվում են կոլեգիալ և ներկայումս որքան էլ որ մենք նախագահական ինստիտուտին վստահություն հայտնենք կամ ասենք լավ է թե վատ է, բացասական կողմերից մեկն է, որ նախագահական կառավարման ժամանակ գոյություն ունի սուբյեկտիվիզմի գործոնը, երբ որ որոշումները ընդունում է նախագահան, խորհուրդը տալիս է առաջարկ, իսկ դատավորների վերաբերյալ որոշումը ընդունում է նախագահան։ Այս դեպքում բարձրագույն դատական խորհրդին, որը որ կոլեգիալ մարմին է, վերապահվել է իրավունք ընդունել այդ որոշումները ինքնուրույն։ Տիգրան Մարկոսյանի խոսքով դատական իշխանության ձևավորման և հետագա բնական գործունեության ապահովման համար հիմնական դերակատար այլևս լինելու է բարձրագույն դատական խորհուրդը։ Փոփոխության են ենթարկվել նաև դատարանների նախագահների վերաբերյալ կանոնակարգումները, որոնք այլևս ծմահ պաշտոնավարման երաշխիքներ չեն ունենալու և այսուհետ կպաշտոնավարեն 3 տարով։ Դատական օրենսգրքի փոփոխության հետ կապված փաստաբանն առանձնացնում է ևս մեկ հիմնական հարց, որը վճռաբեկ դատարանի գործունեության նպատակների և իրավունքների մասին է։ Նշեմ, որ բարձրագույն դատական խորհուրդը համաձայն սահմանության օժտված է բազմաթիվ լիազորություններ, դրանց շրջանակը 10-ն է, սակայն սահմանությունը դրանք սպառիչ չի համարել և մնացած հարց դրումների հետ կապված կամ լիազորությունների մնացած շրջանակը վերապահել է կրկին դատական օրենսգրքին, այսինքն այնպիսի լիազորություններ, որոնք կրկին միտված կլինեն անկախության դատավորների և դատարանների անկախության երաշխավորմանը։ Այս համատեքստում աշխատանքային խումբը դատական օրենսգիրքը մշակող, դրանք բավականին ընդլայնել է և ներկայումս նախատեսված է շուրջ 44 լիազորություններ։ Եվ ասեմ, որ հիմնական դերակատարը այլևս լինելու է բարձրագույն դատական խորհրդը, դատական իշխանության ձևավորման և հետագա բնականոն գործունեության ապահովման։ Ներկայիս գործող դատական օրենսգրքում բառացիորեն շարադրված է հետևյալը. Վճռաբեկ դատարանը
դատարանի գործնեության նպատակն է ապահովել օրենքի միատեսակ կիրառությունը։ Իր այդ առաքելությունը իրագործելիս վճռաբեկ դատարանը պետք է ձգտի նպաստել իրավունքի զարգացմանը։ Սա մի ձևակերպում է, որը որ կարծես թե իմ կարծիքով ամբողջական չի արտահայտում այն նպատակները եւ իրավասությունները, որոնք որ սահմանադրությամբ վերապահված են վճռաբեկ դատարանի, եւ այստեղ նախատեսվել է նախագծով հետեւյալը. Հաշվի առնելով սահմանադրական բարեփոխումների արդյունքում վճռաբեկ դատարանի սահմանադրական կարգավիճակի հետ կապված փոփոխությունները նախատեսվել է, որ վճռաբեկ դատարանը դատական ակտերն օրենքով սահմանված լիազորությունների շրջանակներում վերանայելու միջոցով ապահովում է օրենքների եւ այլ նորմատիվ իրավական ակտերի միատեսակ կիրառությունը, սա այն է, ինչ որ կա, եւ ստորակետից հետո վերացնում է մարդու իրավունքների եւ ազատությունների հիմնարար խախտումները։ Սա այն դրույթն է, որը որ մեզ ամենաշատն է մտահոգում, այսինքն իմ կարծիքով կարևորագույն փոփոխություններից մեկն է։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։